հետ։ Իրանի համար չափազանց կարևոր է այս ահաբեկիչների խնդիրը, և սա լուրջ դաշտ է ստեղծում, որպեսզի համապատասխան մտածելակերպի պայմաններում և իրերը հասկանալու պայմաններում մենք կարողանանք իրանցիների հետ ստեղծել համագործակցային հարթակ ռազմաքաղաքական ոլորտում, հենց հակահաբեկչական նպատակներով։ Ինչ կարող է այս գործը առաջ տարվում, ցավոք պետք է նշել, որ կարծեք թե դրա վերաբերյալ որևէ հստակ տեղեկատվություն մենք չունենք։ Այսինքն դուք հնարավոր եք համարում Հայաստան-Իրան ռազմաքաղաքական համագործակցությունը։ Բնականաբար, տեսեք, մենք 44-օրյա պատերազմի ընթացքում մեր ուշադրությունից բաց թողեցինք չափազանց կարևոր մի հանգամանք. Իրանի հոգևոր առաջնորդի, իսկ գիտեք, Իրանի բարագային հոգևոր առաջնորդը համար մեկ քաղաքական դեմքն է նաև այս պետության, որի յուրաքանչյուր հայտարարություն ըստ էության ենթակա է իրականացման Իրանի գործադիր իշխանության կողմից նաև, և այդ հայտարարության մեջ, որը բաղկացած էր 4 կետից, մենք ունեինք 3 հայանպաստ կետեր։ Մասնավորապես խոսքը գնում էր Արցախի հայության անվտանգության ապահովման մասին։ Սա առաջին դեպքն է, երբ Իրանում նման բարձր մակարդակով արվում է նման հայտարարություն։ Երկրորդ կետը վերաբերում էր տարածքային ամբողջականությանը։ Ցավոք սրտի մենք այն ժամանակ չէինք հասկանում, գտնվելով քարոշչական կեղծիքի ազդեցության տակ, որ խոսքը վերաբերում է արդեն իսկ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, և ենթադրում ենք, որ Իրանի հոգևոր առաջնորդը խոսում է Ադրբեջանի մասին, բայց իրերը ցույց տվեցին, որ խոսքը գնում էր ցավալիորեն Հայաստանի տարածքային ամբողջականության մասին։ Եվ երրորդ կետը հենց հակահաբեկչական գործողությունների վերաբերյալ էր, կամ ահաբեկիչների ներկայության բացառման վերաբերյալ։ Ահա այս 3 սյուների կամ առանցքների շուրջ Իրանի հետ կարելի է ձևավորել ռազմաքաղաքական համագործակցություն։ Շեշտեմ հատկապես այն հանգամանքը, որ այո, Իրանի հոգևոր առաջնորդը հատուկ կետով անդրադարձել է Արցախի հայության անվտանգության ապահովման մասին հայտարարությունը, որը մենք պետք է օգտագործենք Իրանի հետ մեր հարաբերությունները կառուցելիս։